Վարելիքի շուկայում գործող տնտեսվարողները բենզինի ու դիզվարելիքի գինը որքան ցանկանան, այնքան էլ կբարձրացնեն։ Փաստը հաստատում են նաև մասնագետները, վերահսկող մարմին չկա, դրա համար էլ բարձի թողի վիճակ է։ Ինչպես գիտենք, ես արդեն 1 տարուց ավել է դրամը արժևորվել է, բայց չգիտես ինչու մեզ մոտ գները չեն փոփոխվում։ Այն դեպքում, երբ որ ասենք լինում էր, որ դրամը անկում էր ապրում և միանգամից գները թռնում էին։ Որ ԵԱՏՄ անդամ երկրներից միայն Հայաստանում է բենզինի գինը բարձր, նկատել է նաև տնտեսագետ Աղասիթ Հավադյանը։ Բենզինի գինը Հայաստանում նրա դիտարկմամբ համաշխարհային շուկայի գներով է ձևավորվում։ ԵԱՏՄ անդամ ենք և ԵԱՏՄ բոլոր պետություններում, բացի Հայաստանից, այս պահին բենզինի գինը նայած ըստ պետության 200-ից 400 դրամ է, բացի Հայաստանից։ Նույնիսկ Ղարաբաղստանը չի արտադրում, այնտեղ ժանի հաստատ մեզ մոտ։ Կամ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ իր քաղաքական դիրքը պիտի ավելի լավացնի, շարունակի բանակցությունները, որպեսզի էներգա ռեսուրսները ոչ թե ստանանք դոլարով կամ այ փաստացի ռուբլով վճարենք, օրինակի համար, կամ կարող ենք հարաբերությունները վարել եւ լավացնել Պարսկաստանի հետ եւ այնտեղից փորձենք ավելի էժան։ Աղասիթ Հավադյանը բացատրում է, որ 1 ամիս առաջ, երբ դրամն արժե զրկվեց, բենզինի գինը 520-ից դարձավ 570 դրամ։ Դրամը Իրանից ներկայացնում, ընդհանրապես արժույթը Իրանից ներկայացնում է հավատտենտեսության հանդեպ, Ղարաբաղի կորուստից հետո այդ հավատը իջավ եւ արժեզրկումից հետո այն բենզինը, որը նույն դոլարով գնվում էր սահմանին, դրամով գինը ավելի բարձրացավ։ Ընդհանրապես ըստ Հավադյանի, բենզինի գնի բարձրացման հիմնական պատճառը OPEC Plus-ի երկրներն են։ Ըստ տնտեսագետի, այդ կառույցի անդամ Ռուսաստանն ու Արաբական Միացյալ Էմիրությունները արհեստականորեն սահմանափակել են բենզինի առաջարկը։ Համաշխարհային բենզինի պահանջարկը ավելի քիչ է, քան 2020 թվականին էր, քան 2019 թվականին էր նախակովիդյան։ Ուրեմն արհեստականորեն առաջարկը սահմանափակել են, որպեսզի համաշխարհային բենզինի գները եւ վառելիքի գները բարձրանան։ Տնտեսագետի դիտարկմամբ բենզինի գնի իջեցման հավանականությունը քիչ է։ OPEC Plus-ը նախընտրում է սահմանափակել հեղուկ վառելիքի վաճառքը։ Հավանականություն կա, որ բանը նույն գինը մնալու է ամենայն հավանականությամբ, բայց որոշակի նաև հավանականություն կա, որ էլի կարող է բարձրանալ։ Բենզինի գնագոյացման վրա բազմաթիվ գործոններ են ազդում։ Գևոր Պապոյանի դիտարկմամբ Ռուսաստանը եւ Ղազախստանը բենզին արտադրող երկրներ են։ Այդ իսկ պատճառով է բենզինի գինն էժան։ Բելարուսի Պարագայում Հայաստանի համեմատ բենզինի գինը ցածր է, քանի որ այդ երկիրը ընդհանուր սահման ունի Ռուսաստանի հետ։ Շատ ավելի խոր է ինտեգրացիա, ավելի ներգրավված է այդ պրոցեսների մեջ եւ այնտեղ մի շարք ծախսեր կան, որոնք որ օրինակ ճանապարհի ծախսը, հա, որոնք որ Բելարուսի դեպքում չկան եւ Հայաստանի դեպքում կան։ Սպառողն այո ապրանքի համար բարձր գին է վճարում, սակայն ամենևին վստահ չէ այդ գնին համապատասխան որակյալ ապրանք է ձեռք բերում թե ոչ։ Մասնագետներն էլ փաստում են, որ ներկրվող ապրանքը շատ հաճախ անորակ է լինում ու սպառողների դժգոհություններն այս առումով միանգամայն տեղին են։ Բերում են ցածր որակի եւ ավելացում են նյութ, կա որը ավելաբարձացում է օկտանային թիվը։ Չափորոշությունը չի համապատասխանում, ինչ որ պետք է լինի, հնարավոր է։ Բերում են այստեղ այնքան ավելացում են ռուսեն պրեսատկայը կոչվում, ինչ որ այդ ավելացում են, որպեսզի օկտանային թիվը բարձրանա եւ համապատասխանի որակին։ Այսպիսի շշում լցված բենզինի ամբողջական փորձաքննության համար Էկոնոմիկայի նախարարության ստանդարտացման եւ չափագիտության ազգային մարմնին պատկանող լաբորատորիան պահանջում է 150,000 դրամ։ Փորձանմուշներ վերցեցինք Հայաստանում ներկրմամբ զբաղվող 7 խոշոր ընկերություններից։ Լաբորատորիան մեզ տեղեկացրեց, որպեսզի ամբողջական տեղեկություն տրամադրի փորձաքննությունների արդյունքների մասին, մենք նրանց պետք է վճարենք 1 միլիոն դրամից ավելի գումար։ Նա ինչի պետք է դուք որպես լրագրող ինքներդ վճարեք, եւ երկրորդն էլ, եթե անգամ պետք է վճարեք, ձեր կողմից նշված չափերով ավելի, դա հասարակությանը հուզող հարց է, եթե կա նման մտահոգություն, դուք պետք է տեղեկացնեք իրենքին պարտավորեն ստուգել։ Ստեղծված իրավիճակը, նույնացնելով խորհրդային տարիներին տարածում գտած վարորդը նաև հսկիչը զավեշտալի կարգախոսի տրամաբանությանը, մասնագետները նկատում են, այնպես չէ, որ այդ լաբորատորիաները փորձաքննության ճիշտ արդյունքներ են տրամադրում։ Այլ հարցը, բացի այդ գումարը, որ ձեզնից պահանջել են, իրանք այդ նույն բենզինը արդեն ստուգել են մի անգամ։ Ընդ որում անվտանգության բոլոր ցուցանիշները եւ որակի բոլոր ցուցանիշները ստուգելու հնարավորություն էլ չունի այդ լաբորատորիան։
Մասնագետները նկատում են, պետական լաբորատորիաներն են հեղուկ վարելիք վաճառելու թույլ տվություն ստանալու համար իրենց դիմող տնտեսվարողին սերտիֆիկատ տրամադրում։ Այս դեպքում անտրամաբանական է, որ նրանք իրենց իսկ տված հավաստագրից, այսպես կոչված սերտիֆիկատից հետո խախտումներ հայտնաբերեն ու արձանագրեն։ Նույն լաբորատորիան համ սերտիֆիկացնում է, ապրանքը սկզբի սերտիֆիկացնում է, հետո էլ ինքը իրան վերահսկի։ Բնականաբար մենք նմանատիպ վերահսկողությանը վերաբերվելու ենք խիստ վերապահումով եւ չենք անելու։ Գոյություն ունի շուկայի վերահսկողության տեսչական մարմին, կառույց, որի ղեկավար կազմը աշխատակիցները վարձատրվում են, այսպես ասած, սպառողների իրավունքների պաշտպանության համար։ Ինչ է իրականում կատարվում բենզինի շուկայում, ինչ խախտումներ է արձանագրել այդ տեսչական մարմինը։ Մեկ շաբաթ սպասելուց հետո այդ գերատեսչությունից այդպես էլ ոչ մի պատասխան չստացանք։ Մեզ տեղեկացրին, որ ղեկավարությունը գործում անել, իսկ մեր նրանց ուղված գրավոր նամակն այդպես էլ մնաց անպատասխան։ Օրինակ Ձեր լիցքավորման պրոցեսը ինչպես է տեղի ունենում, այսինքն ոչ թե պարզապես գնանք և փաստենք, որ գործունենք ձեր լիցքավորման հետ, հա, ինչ-որ դեպքում, այլ ինչի հաշվին է, մարդկային գործոնով, ավտոմատ համակարգավոր, ով ուզում է այսպես ասած, հա, այդ կրանցը վերցնի իր ձեռքը, հա, լիցքավորման ծակով ուզում է վերցնի իր ձեռքը, միևնույն է, ձեր լիցքավորումը տեղ ունենալու, այսինքն ավտոմատացված է, թե մարդկային գործոնով է պայմանավորված։ Մեր երկրում սպառողների իրավունքների պաշտպանությունը շատ ցածր մակարդակի վրա է, կամ եթե ավելի անկեղծ, ընդհանրապես այն գոյություն չունի։ Պետությունը տարբեր տեսչական մարմիններ է ստեղծում մեր գրպանից վճարում աշխատակիցներին, որպեսզի սպառողը վստահ լինի, որ իր վճարած գումարի դիմաց որակյալ ապրանք է սպառում։ Վերահսկող մարմիններն իրենց հայեցողությամբ կարող են որոշել տարվա մեջ մի քանի անգամ տուգանել տնտեսվարողներին։ Տուգանքի չափերն էլ պարզ է, չէ՞, որ շատ չնչինեն։ Գերշահույթ ապահովող տնտեսվարողի համար էլ ինչու չէ առավել նախընտրելի է քիչ տուգանվել և խոշոր շահույթ ունենալ ու կրկին խաբելով սպառողին իր թերլցումներով և անորակ ապրանքը հրամցնելով։ Նաիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։